Շնորհակալություն, պարոն Հարությունյան, նախ գնահատականի համար։ Դա լավ դրական առումով եմ նաև ասում, ազդակ է, բայց կարծում եմ ինքնին այդ տեսագրման փաստը իրավապահ մարմիններին, համապատասխան իրավասություն ունեցող մարմինների աշխատանքի վերաբերյալ է նաև։ Ի վերջո, Ազգային անվտանգության ծառայությունը վարչապետի ենթակա մարմին է կամ կառավարության, հիմա հստակ չեմ հիշում, բայց այնուամենայնիվ սա խոսում են մասին, որ եթե իրենց մասնակցությամբ է եղել, սա ինքնին արդեն միանգամից պիտի պատասխանատվություն առաջացնել, եթե իրենց մասնակցությամբ չի եղել, ես նկատի ունեմ հենց ինքնին տեսագրության փաստը մարդու անձնական կյանքի վերաբերյալ են, էլ այդ ձևի, այսինքն բաղնիք, ննջարան եւ այլ եւ այլն։ Եթե իրենց մասնակցությունը չի եղել, առավել առաջանում է հարց, բա իրենք ուր են, ուրեմն իրենք տեղում չեն։ Եթե կարող են, չգիտեմ, այլ մարմինների միջոցով կամ այլ կազմակերպությունների միջոցով նման բան լինի, որովհետև անձնական տվյալների պաշտպանության օրենսդրության կարևոր առաքելություններից մեկն էլ հենց այս մարմինների գործունեությունն է, որ պետք է որպես պետության անունից պետք է իրականացնեն այդ պատշաճ պաշտպանությունը։ Ինչ վերաբերում է հրապարակմանն ու տարածմանը, տարբեր ասեկոսներ կան, ես կխնդրեի, որպեսզի դրանց վերաբերյալ էլ արձագանք լինի, մասնավորապես կապելով հենց ձեր աշխատակազմում աշխատող առանձին անձանց մասով, եթե դա իրականություն չէ, հստակ արձանագրենք, որ իրականություն չէ, կամ եթե կա բացահայտում, ապա հրապարակենք եւ այդ հրապարակման հետևից պետք է գնան կոնկրետ նաև մարմինները։ Երկրորդ հարցի մասով, տեսեք, դուք եք այստեղ նշել, տոների եւ հիշատակի օրերի ծրագրի գծով նախատեսվել է այսքան դրամ, 202,5 միլիոն։ Ծրագրի նպատակն է տոների եւ հիշատակի օրերի նվիրված միջոցառումների անցկացումը ի նպաստ ազգային ինքնության պահպանման։ Ես այս ձևակերպման ներքո եմ ուզում հասկանալ։ Եթե խոսքը գնում է երկու այս ծրագրի մասին, ու չկա օրինակ մատնանշված, հա, առաջին հանրապետության օր, անկախության օր կամ այլ տոներ, որոնք որ հենց մեր մշակույթի, մեր լեզվի, մեր ինքնության էությունն են, մեր հավատամքի, ապա այս երկուսը կարող են այդ ամեն ինչի մեջ ամենավերջին տեղերում լինել մեծ հաշվով։ Որտեղ ինքնությունը, ես դրա համար ուզում հասկանալ, ձեր պատկերացած ազգային ինքնությունը բնութագրվում է միայն քաղաքացիությամբ եւ ժամանակի հերոսով, թե ավելի խորը պատկերացում կա։ Եթե կա, ապա ինչու էս ծրագրերի մի նկարագրության մեջ մասնավորապես հենց այդ էությունը չի ներկայացվում։ Եվ վերջապես երրորդի մասով, տեսեք, արդյոք ունեք ցուցանիշներ Նիկոլ Փաշինյանի այս կամ այն միջոցառման մասնակցությունը մարզերում կլինի կամ մայրաքաղաքում կամ խոշոր քաղաքներում, ինչ է նստում մի այցելություն պետական բյուջեի վրա, սկսած անվտանգության ապահովման հսկայական մեծածավալ գործողություններից, ոստիկանական ուժեր, ճանապարհների խցանումներ, բուն միջոցառման վրա կատարված ծախսումներ, ավարտված այն սահմանափակումներով, որ հետո կիրառվում է քաղաքացիների նկատմամբ։ Այ սենց մի ինչ-որ հաշվարկներ կան միջին հաշվով, թե չկա, որովհետև տեսեք, նաև օրենսդրության համաձայն արարողակարգային ծախսումների մեծ մասը գաղտնի է համարվում։ Հետևաբար մեզ հասանելի էլ չէ մեծ հաշվով ըստ դետալների հասկանալ, թե հանրության նկատի ունեմ, հասկանալ, թե ինչ է ծախսվում կամ ինչ է կատարվում։ Եվ ի վերջո, այս միջոցները պետական բյուջեի միջոցներ են, չէ՞։ Օդից բերված միջոցներ չեն, որոնք որ հանրային բարիք պետք է ստեղծեն։ Այ կարող ենք նկարագրել այն հանրային բարիքը, որը, ինչպես նշեցի, վերաբերում է բոլորին, այսինքն հասանելի պետք է լինի եւ հավասար վերաբերմունք լինի բոլորի նկատմամբ։ Ես ամենևին նպատակ չունեմ ասելու, որ վայ, որպես կառավարության ղեկավար ոչ մի բան չպիտի ծախսվի։ Ես նկատի ունեմ, որ այն մեծ ռեսուրսը, որ ծախսվում է, ամենայն դեպս ողջամտորեն, հիմա մենք կարող ենք այդպիսի ենթադրել, որտեղ չկա բացվածք, չկա ներկայացված։ Այս կամ այն միջոցառման վրա կատարված ծախսերի մեծությունը, դրա հանրային էֆեկտը, բարիքը, բացառապես լսել ենք մի բան։ Իշխող ուժը ներկայացնում է իրենց քաղաքական պատկերացումը, իրենց կուսակցական մոտեցումները, բայց հանրային բարիքի տեսակետից չափանիշ, չափորոշիչ չեմ տեսել ես։ Եթե կա, խնդրեմ, որպեսզի հրապարակ։ Դրա համար եմ ասում, որ միջազգային փորձը եւ մեթոդաբանական մոտեցումը ավելի շատ այսպիսի երևույթները վերագրում է քաղաքական կոռուպցիային, վարչական ռեսուրսի օգտագործմանը եւ այսպես շարունակ, էլի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Վերջերս Հետք պարբերականը եւ կայքը հրապարակեց մի հոգեցունց բացահայտում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատանքային ոչ հրապարակային խմբից, որտեղ վարչապետի ստատուսն էր եւ որտեղ հատուկ շեշտադրում կար բացառել վարչական ռեսուրսի օգտագործումը։ Եւ եթե մենք սա ասած լինեինք բաց, հրապարակային, եւ մենք սրա մասին նաեւ ասում ենք, կասեք դե քարոզչական հնարք է, քաղաքական գործիչ է այսպիսի հայտարարություններ անում, բայց այդ հայտարարությունը եղել է եւ այդ արձանագրումը եղել է փակ խմբում, ինչը նշանակում է, որ թե բաց միջավայրում եւ թե փակ մեր աշխատանքային խմբերում մենք առաջնորդվում ենք նույն սկզբունքներով եւ հետեւաբար եւ որպես կառավարություն, որպես գործադիր, նաեւ մեր օրենսդիր մարմնում մեր մեծամասնությունը առաջնորդվում է նույն սկզբունքներով։ Ձայնագրությունների, տեսագրությունների հետ կապված հարցին ըստ էության ես պատասխանեցի, հնարավոր կապերի, առնչությունների մասին եղել են բազմաթիվ հրապարակումներ, եղել են բազմաթիվ հերքումներ, եթե չեմ սխալվում, նաև դատական կարգով կարող է սխալվեմ հիմա, այդ հերքումները եղել են, եւ այստեղ ավելացնելու բան չունեմ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեր կառավարության տարիներին, եթե չեմ սխալվում, 18 կամ 19 թվականին մեր բարձրաստիճան պաշտոնյաների խոսակցությունը ձայնագրվել է եւ հրապարակվել է։ Եւ տեխնոլոգիական զարգացման այս դարաշրջանում ես կարծում եմ եւ ցավոք դա կարող է ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում վատ տենդենսների մասին խոսել եւ վատ երևույթներ ի հայտ գան։ Ես կարծում եմ, որ Ազգային անվտանգության ծառայությունը համապատասխան քայլեր իր լիազորությունների շրջանակում անում է, պարզելու, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Ենթադրում եմ, որ Արշակ Խաչատրյանը, ով ըստ տարածված այդ տեսանյութերի կամ իմիջիայլոց ես որևէ տեսանյութ կամ նյութ սրա հետ կապված նույնիսկ չեմ բացել, բացի վերնագրերը տեսնելուց։ Ենթադրում եմ, որ Արշակ Խաչատրյանը դիմաց կլինի իրավապահներին, եւ ես իրեն կոչ եմ անում հիմա Ժողովուրդ պարբերականը ուղիղ ձայնագրում է, հենց իրեն շատ լավ է, որ դիմել է, վստահ եմ, որ ԱԱԾ-ն համապատասխան կամ համապատասխան կառույցները միջոցներ կձեռնարկեն։ Արարության ձեր թույլտվությամբ նաև, հարգելի գործընկերներ, մամուլում հրապարակումը առերևույթ հանցագործության մասին հիմք է դատախազության համար, որպեսզի սկսի վարույթ, համապատասխան քրեական, կարծես թե դատախազությունը արդեն ձեռնամուխ է եղել նման գործողության, դեռևս չգիտեմ, քննչական մարմինները ստացել են համապատասխան գրություններ կամ համապատասխան գործընթացներ գնում է, բայց այլևս դա իրավապահ դաշտի ոլորտում է, ինքնին հասկանալի է, որ բոլորիս կողմից նման երևույթներ պետք է առանց որևիցե եթեի կամ բայցի դատապարտելի լինեն։ Խնդրեմ։ Շնորհակալ։ Եւ անկախ անձանցից, ցանկացած անձանցից, կներեք, երեք լրագրող ինձ հարց է տալիս, լավ, այն մեկը հոգեվորական էր, բայց մյուսը սովորական անձ է։ Մեր համար տարբերություն չպետք է լինի։ Բոլորն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, Հայաստանի Հանրապետության իրավազորության տարածքում է տեղի ունենում դեպքը, բոլորը նույն սահմանադրական պաշտպանությունը պետք է ունենան։ Զարմանում եմ, որ նման հարց է տալիս անկախ ամեն ինչից։ Անկախ ամեն ինչից, անկախ սահմանադրական նորմը չհիշատակեմ, պարոն Մինասյան։ Անկախ խտրականության բոլոր տեսակներից։ Հիմա հարգելի պարոն Մինասյանը բոլորից դատապարտում է պահանջում եւ ճիշտ է անում, բայց մի հատ պետք է մոնիտորինգ անել։ Արդյոք 2019 թե 18 թվականին, երբ որ այն ժամանակ ԱԱԾ-ի տնօրենի պաշտոնը զբաղեցնող Վանեցյանի եւ այն ժամանակ, եթե չեմ սխալվում, Սասուն Խաչատրյանը հատուկ ЧԿ-ի ղեկավարի պաշտոններ զբաղեցնում, մենք դատապարտումներ լսել ենք մեր ընդդիմադիր գործիչներից, եթե լսել ենք, ոչ միայն դատապարտումներ, նաև պահանջներ, որպեսզի բացահայտվի այդ ապօրինի իրականացված Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ վերաբերում է մյուս հարցերին, պարոն Մինասյան, ցանկացած քաղաքական ուժ, որը ձևավորում է կառավարություն, որոշակի արժեքային համակարգի շրջանակներում է գործում, եւ դա բնական է։ Ձեր կուսակցությունը ունի գաղափարախոսություն եւ արժեքային համակարգ, որը տարբերվում է քաղաքացիական պայմանագրի արժեքային համակարգից կամ ընկալումներից, եւ նույնը հակառակն է, եւ մենք որոշակի մեր քաղաքական թիմը եւ մեր կուսակցության գաղափարախոսությունը հետևում է որոշակի արժեքային արժեքների, որոնք, շնորհակալություն հարցի համար, կարող եմ հիմա թվել մեջբերում անելով իրական Հայաստանի գաղափարախոսությունից, եւ հետեւաբար մենք համարում ենք ըստ այդմ, որ հայ ժողովրդի ազգային արժեքներն են Հայաստանի Հանրապետությունը, ՀՀ անկախությունը, ինքնիշխանությունը, քաղաքացիությունը, ժողովրդավարությունը, բանակը, Հայաստանի պատմությունը, հայ բանահյուսությունը, էպոսը, հավատալիքները, լեգենդները, առասպելները, հայոց լեզուն եւ գրերը, հայ գրականությունը, ներառյալ թարգմանական գրականությունը, գիտելիքը, գիտությունը, համահայկական ներուժը, հայկական սփյուռքը, հայրենիքը, ընտանիքը, անհատը, հայ առաքելական սուրբ եկեղեցին, հայ կաթողիկե եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, քրիստոնեությունը, հայ աշուղական, գուսանական, ժողովրդական, դասական, հեղինակային եւ էստրադային երաժշտությունը, հայկական պարարվեստը, հայկական կերպարվեստը, հայկական բեմարվեստը, հայկական ճարտարապետությունը, հայրենի բնաշխարհը իր կենսաբազմազանությամբ, առաջադիմությունը, ազատասիրությունը, ինքնասիրությունը, հյուրասիրությունը, կրթասիրությունը, աշխատասիրությունը, օրինապահությունը, մարդասիրությունը, հարգանքը եւ հանդուրժողականությունը ուրիշ մարդկանց, ժողովուրդների, կրոնների նկատմամբ, տարածքային պատկանելիությունը, համաշխարհային քաղաքակրթությունը, տարածաշրջանային, դասական եւ ժամանակակից մշակույթը, եղբայրական զգացումները եւ հարաբերությունները ՀՀ ազգային փոքրամասնությունների նկատմամբ եւ անքակտելի միությունը նրանց հետ, արտահայտված Հայաստանի Հանրապետության քաղաքացիությամբ, Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների ավանդույթները, կրոնները, հավատալիքները, հայկական խոհանոցը, նյութական եւ ոչ նյութական ժառանգության բոլոր նմուշները, որոնք արտահայտում, պատկերում, նկարագրում կամ խորհրդանշում են հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության վերը նկարագրված ազգային արժեքները։ Պարոն Մինասյան, բոլոր միջոցառումները, բոլոր քննարկումները, բոլոր քաղաքականությունները, բոլոր ռազմավարությունները հենված են այս դրույթների վրա, եւ մենք էլ տոները կազմակերպելիս մեր արժեքային համակարգով ենք առաջնորդվում, որը ես քիչ առաջ թվարկեցի։ Ինչ վերաբերում է ծախս մի այցի, այդպիսի հաշվարկ չունենք։ Եվ այդպիսի խնդիր էլ չի դրվել, հետաքրքիր հարցադրում է, մտածենք այդ ուղղությամբ, գուցե իրականացնենք, հասկանանք, թե Հայաստանի Հանրապետության վարչապետի, օրինակ, այցը Արմավիրի մարզ, ինչ է արժենում բյուջեին, բայց այդ ամենը նորմավորված է կառավարության կարգերով, գերատեսչությունեն մարմիններին վերապահովված լիազորություններով սահմանված են, կան դրույքաչափեր, ըստ դրա իրականացնում են այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Կներեք, էլի, բայց այս ծախսի մասով, պարոն Մինասյան, ներողություն, էլի, մենակ մի հատիկ շտկում անեմ, այստեղ այդ դուք ծախսն եք հարցնում, բայց եթե մենք արդյունավետություն ենք գնահատում, միայն ծախսով դա անհնար է գնահատել, որովհետև վարչապետը այցելում է, այո, ասում է, ինչքան է նստում վարչապետի այցը որևէ մարզ, ենթադրենք։ Հետևաբար, եթե մենք ծախս անենք, մարզ, ես նաև շարունակության մեջ ասում հանրային բարիքն եք ասում, բայց դա արդեն արդյունավետության գնահատում, այսինքն նշանակում է մարզի այցելությունից հետո ինչ խնդիրներ է բարձրացնում, ինչ առաջադրանքներ է տալիս վարչապետը եւ ինչ է ունենում արդյունք։ Որտեղ պարոն Հարությունյանը ասաց, որ հավանաբար առաջիկայում ինչ-որ մեթոդաբանություն կմշակվի։ Պարոն Հարությունյան, իմ հարցը հենց դրան էր վերա։ Ասեցի կմտածենք, մի հատ հասկանանք, թե այդպիսի բան անում են, թե չէ։ Մտածում եք, որ ինչ անեք առանց լուծում տալու, պետք է մեթոդաբանություն մշակեք, չէ՞ որ։ Իսկ ի նկատի ունեմ պետքա դա անել, թե չէ։ Եթե ազդեցությունների մասին եք ասում, Տիկին Վարդանյանը նշեց, այդ այցերը ինչ նպատակ ունեն, պարզելու։ Դե մեր գնահատմամբ քարոզչական։ Հիմա դուք ասում եք ոչ։ Հիմա դրա համար ասում եմ նկարագրեք չափելի գործիքով, ասեք այս սա է, սա է, սա է։ Դա է ասում։ Մենք Եվ մի հատ ամեն այցից հետո պետական ապարատը ստանում է տասնյակ հանձնարարականներ, որոնք վերաբերում են այն աշխատանքներին, որոնք վարչապետը դիտարկել է իր այցերի ժամանակ։ Եվ օրինակ, վերջին այցը ուր է եղել։ Վերջին Հովանավանք։ Օրինակ։ Նաև Հովանավանք։ Հիմա Հովանավանքի Հովանավանքը հանձնարարությունները տվեք, ինչ հանձնարարություններ որ Հովանավանքը յուրաքանչյուր Ես ես ավարտեմ էլի, ես չեմ ուզում դադարեցնեմ այս քննարկումը, որտեղ հետաքրքիր է, բայց արեք վերադառնանք ձևաչափի։ Շատ Որտեղ վերջերս ինձ մեղադրում են ձևաչափը խախտելու մեջ։ Ես շատ կարճ, ես շատ արագ ամփոփեք եւ պարոն Հարությունյան, իմ ասածը հենց դա է, դուք թվարկեցիք, որը առանձին թեմա է քննարկելու եւ մեր գնահատմամբ ձեր այդ նշած կոնցեպտը իրականում որևէ առնչություն չունի իրականության հետ, որի անունը դուք իրական Հայաստան եք դրել, բայց անգամ այդտեղ երբ որ դուք թվարկում եք բանակի, անկախության, իմ ասած հենց դա է, բայց այս ծրագրերում ինչու օրինակ առաջնահերթությունը չեն տրվել դրանց, այլ տրվել է օրինակ ժամանակակի մեր ժամանակների հերոսին կամ քաղաքացու օրվան։ Ասենք օրինակ անկախությունը կամ բանակը ավելի քիչ կարևոր են, քան այս երկուսը, թե ուզում եմ հասկանամ չափման մեթոդաբանությունը, ձևը։ Ամփոփեք էլի։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ամեն այս հաշվետվություններին կես տարին մեկ, երբ որ գալիս ենք բյուջեի հաշվետվությանը եւ գալիս ենք հաջորդ տարվա բյուջեի ներկայացմանը, դուք նույն հարցն եք տալիս, ես նույն պատասխանն եմ ձեզ տալիս։ Մենք ունենք բազմաթիվ տողերով, բազմաթիվ այլ գերատեսչությունների կողմից իրականացվող ծրագրեր եւ ձեր խմբակցության, եթե չեմ սխալվում, ձեր խմբակցությանն ենք պատասխանել, այս պահին չեմ հիշում որ պատգամավորին, թե որ գերատեսչությունը որ տոնի հետ կապված ինչ միջոցառում է անում։ Եվ դուք երևի չֆիքսեցիք իմ պատասխանի մեջ, թե ես ինչ ասեցի։ Նաև այս միջոցառումները, որոնք իրականացվում են, իրականացվում են այն արժեքային համակարգի եւ ինքնության հետ կապված հարցերով, որոնք դուք նշեցիք եւ որոնց մասին ես խոսեցի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։